Աղջիկներս ինչ ենք պատրաստում, Սուսան տատիկ, բարև ձեզ։ Բարև ձեզ, խալադեց։ Խալադեց ենք պատրաստում։ Ես երբեք սենց չեմ եղել, բայց հիմա ես պորցիով եմ անում։ Մոժուր, հա։ Մոժուր եմ անում։ Խալադեց ավելի ճիշտ։ Ես միշտ խաշել եմ, թողել եմ սառել է։ Ավելացնում ենք գուլուլ պերեց, հատիկ պերեց, դարբնու տերև։ Դե լավ, դարբնու տերև, տոտիկները։ Լավրոլի լիստ կասեն, դարբնու տերև, Աննա ջան։ Հա, հա։ Կրայիշ սենք մանր կտրտեիր, սենք կրաս բանը։ Ոնց ուզում։ Այնտեղ ցելի գցես ամբողջովին։ Դե ցելին էլ չսեն ռուսերենը։ Ամբողջական։ Ամբողջական։ Եվ սխտոր։ Սխտորը շատ լավ է։ Շկան շատ այնքան լավ, արամատը շատ, համը շատ լավ ալնելու։ Չգիտեմ, առաջի անգամ եմ փորձում։ Մինչև զգուշացնեիք, մինչև ձևերս եք, արդեն իմ խալադեցը է պատրաստ կլինի։ Հա, մեր մոժոժիկը։ 1000 անգամ մաքրել եմ, Աննա ջան։ 100 000 անգամ։ Մաքուր է, մաքուր է, շատ մաքուր է։ Իրոք։ Այ, այ, հատիկ պերեց էր։ Ես էլ ինչ էր կպավ։ Կպած եկավ, կպավ։ Ինչ եղավ։ Երկու մասի է բաժանված, ինչպես տեսնում եք։ Ձմեռ էլի։ Գինու հետ կուտենք։ Բայց ես չեն չես դες այդ արաղով են ուտեմ, արաղ էլ ունենք քաշած։ Արաղն էլ ունենք։ Այսօր ասում են Աննա ջան, մենք էլ ենք գինու փորձարկում անում։ Ով։ Էլ են աղջիկեքը։ Փորձեք, փորձեք։ Շատ համեղ։ Իրանք էլ են քաշել էլի։ Հա։ Այստեղ է հեսա մը։ Դուր։ Դա տերևներս շատ է։ Թող ալնի չնայած։ Թող ալնի, հա, մատաղի։ Իրա համն ուրիշ է։ Հա, լից։ Մի քիչ էլ։ Ասել քազարը։ Եվ աղը, հա։ Թե աղը ամենավերջում։ Չէ։ Կերար իմ աղջիկ։ Ուտում ես։ Մեր սխտորը։ Ջուրը լցնում եմ ու եփում ենք։ Այնքան ենք լցնում, որ ծածկի, չէ՞, թե շատ։ Հա, շատ պետք է լցվի։ Դնենք եփելու։ Ընթացքը կնկարահանեմ աղջիկեք ջան։ Պատրաստ լինի, ձեզ կհրավիրեմ։ Անպայման։ Կգանք կուտենք։ Ինչ ես ուտում։ Ասա բրինձ։ Բարև ձեզ, ասում ա, ուտում եմ, տուտում եմ։ Բրինձ։ Բրինձ։ Ուզբեկական փլավ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Կամերայի հետ սեր ունի, ինքն իրան իրան շատ ա նկարահանում ինքն իրան։ Ու խոսում ա։ Բարև ձեզ։ Դե կեր։ Աղջիկներ, այս գիշերվա ժամը 2-ն է, և ես այստեղ նկարահանումներ եմ կատարում Instagram-ի համար, YouTube-ի համար։ Այսօր, ինչպես տեսաք, քարեր էի գնել և ահա խնդրեմ արդյունքը։ Այս մեծ տեսակն է, այս փոքր։ Եվ տեսեք ինչ գեղեցիկ է նայվում։ Սիրելիներս, այս ամբողջը կարող եք օգտագործել որպես տարոսիկ, այսինքն համ կարող եք տարոսիկ, որպես տարոսիկ նվեր տալ, համ որպես մարտի 8-ին մայրիկներին, քույրիկներին։ Հələ նայեք այս գեղեցկությանը։ Այստեղ դուք ուղղակի տեսեք։ Շատ սիրուն, շատ նուրբ, շատ ճաշակով նվերներ է։ Դուք այստեղ տեսեք։ Ես չեմ պատրաստել, դրա համար ձև չեմ ասում։ Իսկապես իրանք արժանի նվերներ են, հատուկ արժանի մարդկանց։ Հələ նայեք։ Անթերի աշխատանք, շատ սիրուն, այս կալցոները։ Դեռ իր վրա գործ կանելու, պետք է աշխատեմ, դեռ չեմ վերջացրել։ Ուղղակի այսօր սրտերից սկսեցի։ Այստեղ արդեն տեսել եք, իրանք էլ որպես տարոսիկ շատ սիրուն կարող են ծառայել։ Այն կլոր, որը վրան գրված է նորապսակների առաջին ամվա տառերը և օրը երբ են նշանվել, հա, պես սիրուն կպցնում են վրան և որպես տարոսիկ շատ սիրուն կլինի։ Այստեղ իմ քարերն են, դե կեսն էլ այստեղ չի։ Մարգարիտները, նայեք։ Շատ սիրուն է ստացվում։ Ահա։ Դե ինձ սիրուններս գնամ պառկեմ քնեմ, արդեն երկուսն է, առավոտ երեխաներին պետք է տանեմ դպրոց, մանկապարտեզ և ընդամենը պետք է հանգստանամ 5 ժամ, որովհետև ժամը 7-ին արթնանում ենք։ Էս է փոքրիկ տեսակն է։ Այս երկուսը փոքր են, այն երկուսը մեծ են։ Ու իրանց ինչքան նայում եմ, նայվում են։ Դեռ կիսատ են, ինչպես տեսնում եք։ Չգիտեմ, սրտիկների վրա բանտիկներ ավելացնեմ, թե ոչ։ Թե այսպես ինքը սենց ավելի օրգինալ է։ Մտածում եմ, ինչ կարելի անել։ Այդպես, սիրուններս, գնացի սիրուններս, պաչիկներ, բարի գիշեր ձեզ։ Կհանդիպենք արդեն առավոտյան։ Հիմա եկանք, մեր նվերը վերցրեցինք, բավականին մեծ է։ Մեծ է։ Միասին ռասպակովկա կանենք, տեսնենք ինչ կա ներսում։ Տուն ենք գնում, երեխեքին բերեցինք։ Եկից դպրոց, սառած գնում ենք տուն, շատ ցուրտ է։ Ցուրտ է, ցուրտ։ Երեկ որ նամակ տուն ենք վերադարձել արդեն։ Բավականին գործեր հասցրել եմ անել, ննջասենյակ հավաքել և այլն։ Ես չգիտեմ, խիայի մոտ այդպես, որ տանից դուրս եմ գալիս, գնում հետ եմ գալիս, արդեն ավտոմատ էլ գործ անելս չի գալիս։ Բայց եկել եմ տուն, ինձ համար սկսել եմ հավաքել ննջասենյակը, պետք է լվացքներ միացնեմ, Հայ ջան, դուռը փակե, արի բալես, նոր վզնոց եմ սարքել, ձեռային աշխատանք է ամբողջը, թևնոց, որ այսպես շատ սիրուն, շատ ճոխ նայվում է, ոչինչ, գնա սենյակի դուռը փակե, արի, որ տելևիզորի ձենը չգա, գնա, փակե, արի սենյակի դուռը։ Больше не менять 10 слов. Ինչ։ 10 բան դեղն, երկար դեղն, էսի կարճ է։ Ահա, նայեք, ինչ սիրուն է։ Վզնոցն է, էլ ինքը շատ սիրուն, նոր ճաշակով։ Մաման սարքել է։ Մաման գիշերը ժամը 2-ին ա քնել, որ էս երկու հրաշքին ստեղծել ա։ Ահա, ահա, Աննա, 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 Աղջիկ, Աննա, անկյուններն ա գնում արդեն, հələ նայեք, այ սենց գեղեցկություններ եմ պատրաստել, սիրուններս։ Մալադեց, ասում ա մամա, վայ մաման ուտի քեզ, քո լեզուն։ Հա, էդի թող, որ մաման պետքա տոնածառը սիրուն զարդարի, յուրահատուկ։ Հա, պետքա բանտիկը պատրաստեմ, հետևորդուս խոսք եմ տվել, ոնց եմ անում, որ Էլինային քնացնենք ու իրանց բանտիկները հավաքենք։ Էս մի կողմ։ Հիմա դրա համար չենք հավաքվել, չշեղվենք ալիքից։ Որտեղ։ Արսենս նվերներ ա ստացել աղջիկներս։ Առաջի անգամ որպես բազմազավակ մայրիկ նվեր եմ ստանում, որի համար շատ եմ ուրախացել։ Արսենս վասպիտայտելը երեկ նամակ գրեց։ Հա, Նամակ գրեց, ասեց առավոտ շուտ կներկայանաք մանկապարտեզ, որպեսզի ստանաք ձեր նվերը որպես բազմազավակ մայրիկ։ Մամա, դա Մամա, դա Այսպես սիրուն տուփ ա։ Մամա, դա Ներսում 1 կիլոգրամ շոկոլադ է, հիմա միասին unboxing կանենք, կտեսնենք։ Մամա, դա Հա, էս ա, բալես։ Այստեղ խաղ ա։ Մամա, դա Էս ամանորին կդնեմ տոնածառի տակ, առավոտյան որ կբացեմ։ Էս գիրքը հեքիաթների անգնանայի մաման գործարան։ Այ, ինքը սիրում ա կարդալ։ Իմ գրագետ աղջիկը։ Մամա, Աղջիկները շատ-շատ էի ուրախացել։ Եվ հիմա էլ ուրախ եմ։ Տեսնենք ինչ կա ներսում, էս ոնց բացենք, այնպես բացենք, որ էլի նորից պետքա տեղը դնեմ։ Դե հետո արդեն ամանորին բացենք։ Ամանորին էլ չեմ հասնի բացեմ, երեխեքը կբացեն։ Եկեք միասին բացենք, նայենք ու նորից դնենք տեղը։ Նայենք ինչ կա ներսում։ Չես ուզում։ Գիրք չես ուզում։ Բա ինչ ես ուզում։ Այսպես հավաքածու է։ Բացած էր իսկ, հա։ Ա, Пожалуйста, անես է տատու Սոֆիային։ Անուշ հոտ ա գալի քարմ, շոկոլադ է։ Ներսում գրված ա ինչ կա, ինչ ինչի համար ա։ Ամեն ինչից երկու հատ ա։ Երկու, երկուս։ Այս տեսակ բատոնչիկ ա, արյոնկա։ Այստեղ գրված ա, երկու շտուկ։ Էս է տատու Սուսան տատիկին, էսի հարսիկին։ Սուսան տատիկին, հարսիկին։ Սուսան տատիկը լիմոն ա սիրում, դրա համար լիմոն եմ ուղարկում։ Են աղջիկները։ Դպրոցում էլ մեր ուսուցչուն ասեցինք, պետք ա նվեր տան, թե մենք գումար հավաքենք, որպեսզի երեխաները նվերը ստանան, ամանորին նոր տուն գա։ Ասեց մեր ուսուցչուհին, ոչ, մենք ունենք նվերներ երեխաների համար, պետք չի գումար հավաքել, մենք կապահովենք նվերներով։ Առաջի դասարանում են մեծ այսպես տուփ նվեր են տվել, երկրորդ դասարանում էլ։ Հələ գրեք տեսնեմ ձեր մոտ կա տենց բան, թե չէ։ Ահա, Գեորգին եկավ։ Ահա, էս էլ էսպես։ Մամա, Շնորհակալ ենք, տարի լինի։ Ամենակարևորը խաղաղության տարի լինի, բոլորի տղաները ողջ առողջ վերադառնան իրենց ընտանիքներ, մենք էլ հաշտ համերաշխ ապրենք։ Հիմա Էրիկը կոնֆետի համար այնքան չի ուրախանա, ինչքան գրքի համար։ Այդպես աղջիկներս գնացինք։ Անցնենք գործի։ Աղջիկներս տանձ իմ ուրաբա եմ հանել, որպեսզի թեյ խմենք։ Այսօր առավոտվանից ընդհանրապես կոֆե չեմ խմել։ Կոֆեին ասում եմ հաջողություն, հրաժեշտ եմ էլի տալիս։ Եվ դեռ կարիքը չեմ էլ զգում։ Մի հատ թեյ խմենք։ Էլինայիս տանեմ քնացնեմ։ Ու այդպես, տեսնենք ինչ ենք անում։ Արսենը չուպաչուպս գիտես որ ցույց ա դե դրած։ Մտենա։ Բաժակի մեջ։ Հա։ Հալել ա։ Հալել։ Ինքը ընդհանրապես չուպաչուպս չի ուտում։ Մի երկու հատիկ էսպես ուտում ա, տամ քեզ Գյորգի։ Հələ նայեք։ Ջերմությունից հալել։ Տեսա ձեռքս կառն է։ Իմաստը ո՞րն ասի տաս։ Ինչ է։ Ասում եմ, դի բաժակի մեջ հետո կուտեմ։ Մոռացել եմ, որովհետև չուպաչուպս կա։ Ո՞վ։ Ես։ Արսենի չուպաչուպսն ա մնացել։ Ցուրտ էր Ստավրոպոլ։ Լավ է։ Լավ էր։ Ինչ է, Տիրան թե Տանց։ Տանց։ Մեր հողի տանցն է։ Հողամաս։ Համով ա։ Հա։ Էդ տանձ ա, կուտես տանձ, տանձի մուրաբա։ Դե նստի։ Հա, բռնեմ ջան, նստի։ Հեսա չայն է, կոֆեն է։ Հա։ Պապին էլ ուտի, Էլինան էլ ուտի, հա։ Դա։ Կտաս պապիկդ էլ ուտի։ Նե։ Խի։ Էլինան ուտի։ Եկավ էրիկը։ Դասից։ Ես այս ստուգողական են գրել։ Մաթեմատիկայից։ Էրիկն ա, այնտեղ։ Բարև անես էրիկին։ Հա։ Դիմավորում ա։ Ոնց որ չի տեսել, էլի։ Բարև անես։ Էֆիրում ես։ Չէ։ Մտածիր էֆիրում է։ Հա։ Աղջիկներս եկել ենք միասին պատրաստենք բանձիկները այս սրտիկների, քանի որ ձեզ խոսք եմ տվել, որ իրար հետ կանենք։ Ինձ գրել եք՝ Աննա ջան, ցույց կտաս, բնականաբար ցույց կտամ։ Բաժանում ենք երկու հավասար մասի, այնքան, որքան որ մեզ անհրաժեշտ է։ Կլեն վերջացել է, անպայման աշխատում եմ պիստոլետով։ Так, երկու մասի ենք բաժանում։ Այս հատվածից ես էս լենտաները, ժապավենները անց եմ կանցնում, այսպես։ Ինքը մի քիչ դժվար աշխատանք է, քանի որ նուրբ գործ է, շատ զգուշորեն պետք է անեմ, որ հանկարծ չվնասեմ, հա, գործս։ Դրա համար կփորձեմ շատ զգուշորեն աշխատել։ Ես ժամերով եմ իրանց վրա այսպես աշխատում ու չեմ ուզի, որ փչանա։ Լավ, եկեք կլեն անջատեմ, մինչև անցկացնեմ, բավականին կլե կկորի, կհալվի, չեմ հասցնի։ Առաջի քայլը էս դժվար մասն է, աղջիկեք ջան։ Էս անեմ ու գնամ էրիկիս հետ տնայիններն անի։ Ինքը անում է, ճիշտ է, բայց ես կողքը նստում եմ, որ ավելի էսպես ուշադիր լինի, հա։ Նայում ենք, ինչքան մեզ անհրաժեշտ է, հա, տոնածառի վրա, որպեսզի կախենք այդ հատվածը, կապում ենք, հետո նոր կտրում ենք։ Այսպես։ Նայեք, ինքը նույնիսկ կապը կորավ, անհայտացավ։ Այսպես սիրուն էս կապը կորցնում ենք։ Ինքը գնում է այս երկու քարի անկյունում էսպես սիրուն կորում է։ Չի էլ երևում։ Սպասեք, ստեղ սեղանս չփչացնեմ։ Երեկի։ Այ, սկլեներն այնքան արագ են, այսպես հալվում, համ էլ ձեռներս են վառում։ Այսպես մաստեր-կլաս ենք անում աղջիկներս։ Փոքր տանջվում եք, բայց ոչինչ, գեղեցկությունը զոհեր ա պահանջում, այդ խնդիր չի։ Կարևորը սիրով եք անում ձեր գործը, որ սիրուն խաղալիքները ստանաք։ Եվ չեք հանձնվում երբեք։ Աղջիկներս, ես շատ, շատ շուտ եմ տիրապետել այս գործին, կարելի ասել 16, 17, 15 տարեկաններում ուղղակի սովորել եմ, ոչ թե հենց այսպես զբաղվել եմ, աշխատել եմ, ոչ, ուղղակի սովորել եմ, բայց հիմա արդեն խորացված աշխատում եմ անցած տարվանից սկսած։ Ահա, նայեք։ Ինչից սկսվեց իմ աշխատանքը այստեղ։ Տալս սիրուն պայուսակներ էր գործում։ Հետո մի օր ասեցի, Զոյ, սպասի, ես էլ զակազ տամ, ես էլ գործեմ, ասեց, տուր, ջան։ Ու տենց խաղալիք, չէ, պայուսակը, սկզբի աշխատանքը եղել է պայուսակը։ Ու այդպես ես իմ պայուսակները գործել եմ, վաճառել եմ, խաղարկություն ենք արել։ Իրանց բանձիկներն է պետք է հավաքեն։ Մեկը արծաթագույն է, մեկը ոսկեգույն է։ Հիմա վերցնում ենք բանտիկը ու այդպես աղջիկներս այսպես խորացված աշխատել եմ։ Տալիցս եմ այսպես ոգեշնչվել, որպեսզի ես վերանայեմ իմ աշխատանքը։ Եթե, ասենք, տալս չաներ, ես միգուցե տենց էլ չմտածեի, որ կարելի է մի հատ վերանայել սովորածը։ Այսպես, տեսաք, ոնց անեմ, որ դուք տեսնեք, ես ինձ համար չանեմ։ Այսպես եք անում, բանտիկ եք անելու։ Եվ այս հատվածից սենց սիրուն իջացնում եք։ Եթե ուզում եք այս հատվածը փակ լինի, այսպես, նայեք, մի հատ կտրում եք, որպեսզի մնացած լենտը ձեզ չխանգարի, որովհետև արդեն չափը պարզ է։ Նու ինձ համար պարզ է, վստահ եմ ձեր համար է պարզ կլինի։ Այսպես բաց է, նայեք։ Էս իջացնում եք ներքև։ Այստեղ անպայման կլեյ եք քսում, որպեսզի ինքը ամրեցնի։ Ահա։ Ընթացքում ձեռները վառում ենք, բայց ոչինչ։ Եթե ուզում եք այսպես լինի, այսպես, այսպես ավելի սենց ճոխ է, հա, սիրուն։ Էլի, այսպես կլեյ հետևի հատվածում քսում եք, այսպես։ Ու արագ-արագ այսենց կամացնում ծալում եք։ Ու այնպես եք անում, որ ձեր արած աշխատանքը լինի մաքուր։ Բանտիկի վրա կլեյի հետքեր չմնան, եթե մնան, ինքը շատ այսպես սիրուն չի ցույց տալիս, հա։ Ահա, ինքը արդեն պատրաստ է։ Մի հատ էլ մի փոքրիկ էս առջևի հատվածում եք անում, որպեսզի ամբողջը ֆիքսի։ Այ այսպես։ Բանտիկը պատրաստ է։ Հիմա ինչպես եմ կպցնում։ Այսպես երկու լենտայի վրա նորից կլեյ եմ քսում։ Հետևի հատվածը, նայեք, այստեղ կլեյ է քսած։ Լավ, կլեյապատում եք։ Եվ արագ-արագ այս երկու լենտան կպցնում եք այստեղ։ Այսպես։ Չէ, հա, այսպես։ Ահա։ Ինքը վերև է բարձրանալու, Այսինքն դուք եք ֆորման տալու, բարձրանա թե իջնի։ Սրտիկը փակում է, բայց մենք հիմա կբացենք։ Ինչպես կբացենք, էդ էլ ձեզ ցույց կտամ, որպեսզի սրտիկներ չկորի, հա, ընթացքում։ Էս մեկ, այս հատվածը մի փոքր կլի ուզում, որպեսզի լավ կպնի։ Դե արդեն այնտեղ դուք կտեսնեք, որտեղ ինչ անեք։ Կլեն ինքը շատ շուտ է չորանում, շատ արագ պետք է աշխատեք ու շատ մաքուր։ Եթե ինչ որ հատվածում է կլեա այսպես կպնում, զգուշորեն հեռացնում եք, որպեսզի հետքերը չմնա, խաղալիքը չվնասի։ Էս մեկ։ Տեսաք, հեշտ, արագ։ Հաջորդը հիմա փոքրիկ այս ժապավեններով նորից բանտիկներ ենք պատրաստում ու սիրուն այս հատվածներում ենք կպցնելու, փակցնելու։ Գնա ջուր խմի։ Հետո արդեն այս կլեները կհանենք։ Էս էլ մեծերը մեզ անհրաժեշտ չի։ Աղջիկներ ջան։ Իրանց որպես տարոսիկ էլ կարան ծառայեն, շատ սիրուն են։ Բանձիկը այսպես ավելի ինքը փոքր է, ավելի արագ է պատրաստվում, էլ իրան չես ջարդում, չես փակցնում։ Հա ջան։ Հա։ Կամաց։ Это игра. Էդի արդեն ամանոր են բերել, նոր տարում ձմեռ պապը կբերի էլի խաղալիքներ, իրար հետ կբացեք։ Ահա։ Էդ հիմա ձեռ չենք տալի։ Լավ։ Որովհետև այսի լավն է։ Տեսաք ինչ ճոխացավ։ Մատնը հետ կվարի, մի արա։ Но мне не больно. Больно չի։ Զանգեր գալի, թե չէ։ Էս էլ էսպես։ Դու գնա կամաց դասերը սկսի, մաման գալիս է, ասիս ջան։ А ուզում ես սնապչարը նավիկդ։ Հեսա կտամ։ Հեսա կտամ։ Մի րոպե։ Так չի։ Да если будет не сильно. Բա որ մաման ասում է տաք է, մատներս վառվում է, դու չես հավատում։ Չեմ հավատում։ Հələ կլեն սեղմի։ Ես? Не надо так сильно. Нет, ասես ջան։ А если будет сильно? Այ, մամա ջան։ А если сильно? Մի արա, սիլնա, սաղ կլեն կթափի։ Ահա։ Այստեղ անպայման մաքրում ենք, որ առած գործը երևա։ Էդ բալես ցեպա, չպոկես գցես։ Էդ ես եմ սարքել։ Սիրուն ա։ Так, այսպես շատ երկար ա լենտը, այսպես անկյուններից կտրում ենք, որպեսզի ինքը ստանա բանտիկի տեսք։ Այսպես նայեք, որպեսզի սրտիկն էլ երևա։ Ահա։ Ինքը նուրբ, սիրուն։ Мне вот это понравилось. Հա, ասես չէ։ Да. Еще раз надумаешь. Հա, սաղ սիրուն դասավորենք, որ սիրուն արդեն հյուրասենյակը վարագույրները մաման լվանա, տոնածառը դնենք։ Տոնածառ, տոնածառ։ Կամաց Էլենան չարթնանա։ Մամա։ Այս մեկը մի փոքր շատ կտրվեց։ Այն որ ուզում ես չոլկա կտրես, մի քիչ երկար ես կտրում, բայց էլի լավն է։ Սրտիկ երևա էլի, շատ Потом չփակ я понимаю, Այսպես սիրուն։ конфетки. Չեմ ուզում սիրտը փակ լինի բանտիկներով։ Ուզում եմ տեսանելի լինի, որ սիրտը։ Մամա։ Վերջ սիրուններս, ես մեկն է կտրում եմ ու գնանք տղաս դասերն անի։ Շատ դասեր ունես։ А по чтению это наоборот. Три песни. Да? Да, которые мы учили на Новый год. Повторить. Երկուսը կոնտրոլի։ Да. По-русскому. Կուրս։ Էս էլ էսպես։ Հիմա վերջնական տեսքն է ձեզ ցույց տամ ու գնամ։ Հուսով եմ բանտիկ պատրաստելը ձեզ համար պարզ էր, հասանելի էր, կարող եք պատրաստել հեշտ, արագ ու եթե կլեյ չունեք տանը, կարող եք կարել։ Ես որ ժամանակին ապարատ չունեի, որ նոր էի սկսել, կարում էի։ Այդպես 80-90 հատ ծախել եմ անցած տարի։ Վաճառել եմ, բայց այս տարի վաճառքի չունեմ, այս տարի միայն ինձ համար եմ պատրաստել։ Իսկ արդեն մարտի 8-ին կընդունեմ պատվերներ սրտիկների, որ մայրիկներին նվիրեն։ Մայրիկներին, կանանց, քույրիկներին։ Ոյ, երեխուս սևագրության տետրը։ Խի արեցիր։ Խի արեցի, ալ արեցի, գնամ մաման բերեմ։ Ահա, աղջիկներս։ Այսպես սիրուն պատրաստ են գեղեցկուհիներս։